Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Freedom, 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 freedom. Dear EU members, don't be silent now. Your silence is crime in this situation. Freedom, freedom, free to all political prisoners in Armenia. Freedom to Alex Samsonian, freedom to Armen Ashotsyan, freedom to Vazgen Satelyan, freedom to Narek Malyan, freedom to Mamikon Aslanyan. Freedom, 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 freedom. Ես ելույթի ընթացքում փաստացի, որ 2018 թվականից առաջ միջազգային կառույցները եւ մասնավորապես Եվրոպական միությունը շարունակաբար հայտարարություններ են իրականացնում Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունների մասով։ Այդ հայտարարությունները, որոնցից մի քանիսը ես թվարկեցի, մեկը չէին, մի քանիսը չէին, այլ տասնյակներով էին կամ հարյուրավորներով։ Սա հենց այն դրցակն է, որը 2018 թվականից առաջ Եվրոպական միությունը հայտարարություններ իրականացնում Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող իրենց ձևակերպումներով, ապօրինությունների, խոսքի ազատության սահմանափակումների, հավաքների ժամանակ ոստիկանական անհարկի միջամտությունների, ձերբակալվածների, բեմման ենթարկվածների, Հայաստանում իրենց բառերով ասած առկա կոռուպցիայի կամ նմանատիպ այլ երևույթների մասով։ Ուշադիր նայեք այս դրցակը, ուշադիր նայեք, սա բավականին հաստ դրցակ է։ Այս դատարկ դրցակը, որի վրա որևէ հայտարարություն չկա, խորհրդանշում է 2018 թվականի իշխանազարդումից հետո միջազգային կառույցների և եվրոպական, մասնավորապես Եվրոպական միության լռությունը Հայաստանի Հանրապետությունում Նիկոլ Փաշինյան կոչվող ազգակործան պատուասի և նրա իշխանության կողմի իրականացվող քաղաքական բռնաճնշումների համատեքստում։ Այս դրցակը դատարկ է, արգելիներս, որովհետև իրենք որևէ կերպ ձայն չեն հանել, որևէ ասպեկտում իրենք չեն դատապարտել, օրինակ Փաշինյանական ռեժիմի կողմից խաղ ցույցի նկատմամբ հատուկ միջոցների կիրառումը, որևէ կերպ իրենք չեն դատապարտել Հայաստանում առկա կոռուպցիայի երևույթները, որևէ կերպ իրենք չեն դատապարտել Հայաստանի Հանրապետությունում Փաշինյանական վարչախմբի կողմից ազատ խոսքի և ազատ կամարտահայտման նկատմամբ իրականացվող բացահայտ քաղաքական տերորը, և ընդհանրապես իրենք այսօր ձկամպես լուռ են, և ինչի ենք մենք այսօր այստեղ։ Մենք այսօր այստեղ ենք, նորից եմ ասում, որպեսզի մեր ձայնը բարձրացնենք, որպեսզի իրենք հասկանան, որ լռելով իրենք որևէ բանի չեն ասնի, որպեսզի իրենք հասկանան, որ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքացիներ, որոնց համար մեկ չէ, թե ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքացիներ, որոնք դեմ են Փաշինյանի կողմից իրականացվող ռեպրեսիաներին, ընդդիմախոսների, ազատ խոսքի կամ ազատ կամարտահայտման նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքացիներ, ովքեր դեմ են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների հանձնումը թշնամական Ադրբեջանին։ Հայաստանի Հանրապետությունում թող միջազգային կառույցները
Նաև ԵՄ-ն ֆիքս են, որ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքացիներ, որոնք երբևէ չեն լռելու։ Իեճուկս իրենց։ Իեճուկս իրենց։ Հայաստանի Հանրապետության այս քաղաքացիները ունեն արժանապատվություն, ունեն սկզբունքայնություն, ունեն քաղաքական և քաղաքացիական պատկերացումներ և նաև դիրքորոշում, և ինչպես նշեցի, տարբերություն միջազգային կառույցների և մասնապես ԵՄ-ի, այդ քաղաքացիները սկզբունքային են իրենց դիրքորոշումներում։ Այդ քաղաքացիների համար, ի տարբերություն նույն ԵՄ-ի, ժողովրդավարությունը ընդամենը լոզունգ չէ։ Իրենց համար ժողովրդավարությունը դարձել է լոզունգ, որոնք այդ գաղափարախոսությունը ծառայեցնում են իրենց նեղ անձնական կամ քաղաքական շահերին։ Իրենք այսօր լուրջ են, հստակ հասկանալով, հստակ տեսնելով, թե Հայաստանի Հանրապետությունում ինչպիսի ապօրինություն են տեղի ունենում, տեսնելով, թե Փաշինյանական հանցախումբը ինչ է անում քաղաքացիների հետ, իր քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ, տեսնելով, թե Փաշինյանական ռեժիմի մակ դարձած ոստիկանությունը ինչպես է վարվում քաղաքացիների հետ, իրենք լուրջ են, որովհետև այս իշխանությունը ունի քաղաքական պարտավորություններ իրենց նկատմամբ, որոնք երևէ չեն բխել և չեն բխում հայ ժողովրդի կենսական շահերից։ Այդ իսկ պատճառով իրենք լուրջ են, և ամոթ իրենց, որ իրենք ոտնը արել են սեփականի սկզբունքները, ամոթ իրենց, որ իրենք շարունակաբար լռում են և չտեսնելու են տալիս այն սարսափները, մարդու իրավունքների զանգվածային ոտնահարությունները, կոռուպցիայան բարձր մակարդակը, որ առկա է Հայաստանում, քաղաքական և ազատ խոսքի նկատմամբ իրականացվող բռնաճնշումները, shame on you, don't be silent, freedom to all political prisoners in Armenia, Armen Ashotyan, Narek Samsonyan, Vazgen Saatelyan, Narek Malyan, Mamikon Asalyan, they are political prisoners in Armenia. Don't be silent for them. Freedom! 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 Your silence is crime. Freedom! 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 Հագելինես, մեր ակցիան մոտենում է իր տրամաբանական ավարտին, բայց մինչ այդ մենք կանձնենք այս դատարկ թղթերը իրենց, հույս ունենալով, որ իրենք կդադարեն լռել և կլրացնեն այդ դատարկ թղթերը դատապարտող հայտարարություններով Հայաստանի Հանրապետությունում տեղ ունեցող հայտարարությունների համատեքստում։